ա եղել։ Վահեի հետ էի խոսում, ասաց, որ գնացել է Աշոտի հետևից։ Հետո։ Հետո ինչ որ ձայներ լսեցի, չհասկացա այդ ինչ ձայներ էր։ Հիմա ոչ պապն ա պատասխանում, ոչ Վահեն, ոչ էլ Աշոտը։ Հերդ արդեն մեր սաղ պայմանները համաձայնվել է, որ անի։ Ինչ պայման, ինչ եք ուզել։ Էդ արդեն քո խելքի բանը չի։ Աբոյի քրոջ տղան էր, Տարոնը ինչա։ Հաստատ։ 100%։ Բայց չեմ ջոկում, դրա ուզածն ինչ ա։ Բարձրախոսը միացնում եմ, երկու բառ տղոց հետ կխոսաս։ Դրանց հետո կեթած տոմսերը կառնես ու ռադդ քաշես տուց։ Վահե, հաստատ ինքն էր։ Աբո ջան, 100%։ Մինաս, ես դրանք քո ոտերի տակ եմ սատկացնելու, ապեր։ Գարիկ, ինչ ես արել։ Ինչ ծայրահեղ քայլ։ Հետո կիմանաս։ Տիկին Մարգարիտա, ես գիտեմ ձեր գաղտնիքը։ Ես գիտեմ, որ դուք ձեր դեղերը երբեք չեք խմել։ Ես դրանք ամեն անգամ տարբեր տեղերից գտել եմ։ Ես ինչ եմ արել ես։ Վախենում ես, որ կջոգի, ով ես։ Դե որ տենց արի։ Ինչ ես անում, արա։ Գարիկ, էսա դու ես կազմակերպել։